Այս ընտրությունները քաղաքական նոր մշակույթ բերեցին Հայաստան, պնդում է քաղտեխնոլոգ Կարեն Քոչարյանը։ Խորհրդանշանցած ուժերը չնայած հայտարարեցին, որ ձայների առևտուրը տեղի ունեցել եւ ոչ թե ընտրություն, բայց փաստացի ընդունեցին ընտրությունների արդյունքները։ Ի տարբերություն նախորդ ընտրությունների, այս անգամ պարտված ուժերը չշտապեցին փողոց դուրս բերել համակիրներին։ Քաղտեխնոլոգ Կարեն Քոչարյանը դրա պատճառը գիտի։ Հող պետք է լինի պարարտ այդ ընտրական պրոցեսների համար։ Երբ ընտրազանգվածը կամ ինչ-որ մի հատված ընտրազանգվածից մտածի, որ իր ձայները գողացել են, նկարել են եւ այլն եւ այլն եւ բողոքի, բայց մեր ընտրազանգվածը շատ լավ գիտի ում է ընտրել եւ մեր քաղաքական ուժերն էլ գիտեն ոնց է ընտրել եւ որևիցե բողոք չկա, մարդիկ փողը վեկալել են, գնացել ընտրել են նրան, ում որ պետք է ընտրեին։ Դրա համար որևիցե բողոք լինել չի կարող, հետևաբար հետընտրական պրոցես էլ չի կարող լինել։